Բարև ձեզ։ Հարգելի քաղաքացիներ, Պարետի որոշման համաձայն, այսուհետև բոլորս երթևեկության այս միջոցից օգտվում ենք համապատասխան պաշտպանիչ միջոցներով։ Դա է դիմակը եւ ձեռնոցները։ Ավակ Լեծենյան Հակոբյան, հարգելիներս, կանգառներում պահպանեք սոցիալական հեռավորություն 1-ից մինչև 2 մետր։ Այժմ խնդրում եմ մի կատար։ Առանձնանում ենք բոլորս։ Մայիսի 19-ի վաղ առավոտից Հանրապետության ողջ տարածքում ոստիկանության ծառայողները շարունակում են արտակարգ ռեժիմով ծառայությունը եւ կանգառներում եւ շրջիկ վերակարգերով, ապահովելով նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու նպատակով Պարետի որոշման կատարումը։ Ոստիկանները հսկողություն են իրականացնում, որ միկրոավտոբուսներով եւ ավտոբուսներով տեղափոխվեն միայն նստելու համար հատկացված տեղերին համապատասխան թվով ուղևորներ։ Ի դեպ, կանգնած ուղևորներ կարող են տեղափոխել բացառապես 9 մետրից ավելի երկարություն ունեցող տրանսպորտային միջոցները։ Կանգնած ուղևորների միջև պետք է պահպանվի առնվազն 1 մետր հեռավորությունը։ Ոստիկանները հետևում են, որ ուղևորափոխադրող բոլոր տրանսպորտային միջոցների մուտքի մոտ պարտադիր տեղադրված լինեն ալկոհոլային հիմքով ձեռքերի ախտահանիշներ, որպեսզի ուղևորներն ախտահանեն ձեռքերը։ Հետևում են, որ ուղևորներն ու վարորդը պարտադիր կրեն պաշտպանիչ դիմակներ։ Հարգելի քաղաքացիներ, Պարետի որոշման համաձայն դուք բոլորդ պետք է դիմակ կրեք։ Խնդրում եմ կրել դիմակը։ Ոստիկանության ծառայողները եւ վարորդները և ուղևորներին հիշեցնում են, որ անվտանգության կանոնների խախտումները կառաջացնեն օրենքով սահմանված պատասխանատվություն։ Հարգելի քաղաքացիներ, խստորեն պահպանեք անվտանգության կանոնները, դա բխում է բոլորիս շահերից։ Հարգելիներս, Պարետի որոշման համաձայն, երթուղայիններից օգտվում ենք միայն դիմակներով և համապատասխան բժշկական ձեռնոցներով։ Հարգելիներս, առողջ եղեք և հաջողություն բոլորիս։